Բարև բոլորին, իմ ընկերներ։ Թող Աստված ձեզ բոլորիդ օրհնի։ Եվ թող Սուրբ Հոգին բացի այն, ինչը որ ես չեմ կարող անել։ Թող Սուրբ Հոգին խոսա ձեզ հետ այս հաղորդման ժամանակ։ Ինչպես գիտեք, մենք Զաքարիայի ծոմի մեջ ենք։ Եվ անցած հաղորդման ժամանակ մենք խոսում էինք նրանից, որ մարդը չպետք է իր ներսում վիրավորանք ունենա։ Հնարավոր է դուք ամեն ինչ անում եք Աստծո համար, ինչ որ գործեր եք անում, եկեղեցում պատասխանատվություն ունեք։ Մենք խոսում ենք նրա մասին, որ եթե ձեր ներսում մի քիչ վիրավորանք կա, շատ փոքր զգացմունք, և եթե այդ զգացմունքը վատն է, ուրեմն ձեր բոլոր գործերը, ձեր ամբողջ արածը իզուր է Աստծո համար, և ձեր աղոթքը նույնիսկ Աստված չի ընդունում։ Դուք գիտեի՞ք դրա մասին։ Աստված չի լսում նրանց աղոթքը, ովքեր վիրավորանք ունեն, ովքեր չեն ներում մարդկանց։ Որովհետև երբ մարդը չի ներում, նա էլ չի կարող ներում ստանալ։ Եվ այդ նույնը ինձ հետ էլ է եղել։ Եղել է իրավիճակ, որտեղ ես պետք է ներեի։ Կարող եմ ասել, որ փորձում էին հալածել ինձ։ Դա մի քանի տարի առաջ է եղել։ Այնքան վատ իրավիճակ է եղել։ Դա շատ պարզ անարդարություն էր։ Եվ այո, ես հիմա իմ մասին եմ խոսում։ Խոսքը եպիսկոպոս Մասեդոյի մասին է, ով ամեն օր աղոթում էր Հայր մերը, ով ամեն օր խոսք էր փոխանցում։ Ես աղոթում էի, ես ասում էի. «Իմ Հայր, որ երկնքում ես, թող քո անունը սրբացվի իմ կյանքում, թող քո արքայությունը գա և թող քո կամքը լինի»։ Ես ասում էի դա, ես աղոթում էի. «Ներիր իմ պարտքերը, ինչպես ես եմ ներում իմ պարտավորներին»։ Բայց ես դեռ չէի նկատել, որ իմ ներսում ինչ-որ փոքր և չնչին զգացմունք կար, ինչ-որ վատ զգացմունք, որը այդ վիրավորանքի հետևանքն էր, այդ անարդարության հետևանքը, որն արվել էր իմ դեմ։ Եվ հարցը նրանում էր, որ այդ անարդարությունն իմ դեմ չէր եղել, այլ դա Աստծո ծառայության դեմ էր եղել։ Այդ անարդարությունը ծառայության մեջ է եղել։ Եվ դրա պատճառով ես շատ բարկացած էի։ Եվ ես աղոթում էի, և ամեն անգամ ավելի վատ բաներ էին լինում, ավելի մեծ անարդարություններ։ Եվ վերջի վերջո այնպես եղավ, որ երբ ես հանգստանում էի և մտածում էի խոսքի շուրջ, մտածում էի ծառայության մասին, ես խնդրում էի Աստծուն և հարցնում էի. «Ի՞նչ ես ինձանից ցանկանում, ի՞նչ հայտնություն կարող եմ փոխանցել ժողովրդին»։ Երբ Սուրբ Հոգին եկավ և ցույց տվեց ինձ, որ ես պետք է ներեմ նրանց, ովքեր շատ անարդար են վարվում Աստծո ծառայության դեմ։ Դա ինձ չէր վերաբերվում, դա վերաբերվում էր ծառայությանը, բայց միևնույն է, ես իմ ներսում բարկություն ունեի։ Եվ գիտեք, միանգամից, միանգամից, երբ Սուրբ Հոգին ցույց տվեց դա, ես ծնկի իջա և աղոթում էի։ Ես աղոթում և ասում էի. «Տե՛ր, ներիր նրանց, ներիր նրանց, որովհետև ես ներում եմ նրանց»։ Իհարկե, այդ պահին սիրտը բղավում է, սրտի զգացմունքներն ասում են. «Ո՛չ, ինչո՞ւ ես դու ներում, նրանք արժանի չեն, նրանք այդքան վատ բաներ են արել»։ Սիրտը բղավում է այդ ժամանակ։ Բայց ես օգտագործում էի իմ միտքը։ Ես Աստծուն ասում էի, ես մտածում և ասում էի, հռչակում էի դա. «Տե՛ր, ես նրանց ներում եմ, դու էլ ներիր նրանց»։ Ես դա խոսքով էի անում։ Ներումը այն ժամանակ է, երբ դուք ասում եք դա, ասում եք Աստծուն. «Տե՛ր, ես նրան ներում եմ»։ Կարևոր չէ, թե նրանք ինչ են արել։ Նրանք վատ են վարվում իմ հանդեպ, վատ են վարվում ծառայության հանդեպ, Աստծո դեմ են վատ վարվում, բայց ես նրանց ներում եմ։ Ինչպես որ գիտեք, Աստծո ծառայության մեջ ես մեծ պատասխանատվություններ ունեմ, և այդպիսի իրավիճակներն ինձ համար անընդունելի են։ Ես չեմ ընդունում այդ անարդարությունը ծառայության մեջ։ Եվ գիտեք, որոշ ժամանակ հետո, այդ ամենից հետո, երբ այդ փորձը ես ունեցա Աստծո հետ, երբ չնայած ամեն ինչին ես ներեցի նրանց, նույնիսկ կցանկանայի դրա մասին փոքր գիրք գրել։ Եվ հենց այդ պահից հետո, երբ այն ծանրությունը, այդ ճնշումներն իմ վրա էին, այդ ներումից հետո այդ ամենն անցավ։ Այն խնդիրները, որոնք ոչ մի կերպ չէին լուծվում, ոչ մի ելք չկար այդ խնդիրների համար։ Եվ հենց ես ներեցի նրանց, հենց այդ իրավիճակը վերջացավ, հենց այդ պատմությունն ավարտվեց, Աստված օգնեց ամեն ինչում, բոլոր հարցերը լուծվեցին։ Այդտեղ պետք չէր, որ ես ծոմ պահեի, աղոթեի այդ իրավիճակի համար, հենց որ ես ներեցի, Աստված լուծեց այդ իրավիճակը։ Ուրեմն ինչ եմ ցանկանում ձեզ ասել, եթե դուք չեք ներում, Աստված էլ ձեզ չի ներելու, եթե դուք չեք ներում, չարը տանջելու է ձեզ։ Ինչպես որ հիշում եք, Աբրահամը Եգիպտոսում, նա ի՞նչ արեց, մեղք գործեց։ Նա խաբեց։ Եվ գիտեք, նա այնպես չէր, որ նա ամբողջ պատմության մասին խաբեց։ Նա կիսատ ճշմարտությունը ցույց տվեց։ Եվ երբ դուք թաքցնում եք ինչ-որ բան, դուք ինչ-որ բան եք ասում, բայց լրիվ չեք ասում, ամբողջությամբ ճիշտը չեք ասում։ Որոշ տեղեր ինչ-որ բան եք թաքցնում, որոշ տեղեր փոխում եք ամեն ինչ։ Եվ դա ավելի վատն է, քան ամբողջական սուտը։ Եվ իհարկե այդ դրանից հետո, երբ նա այդպիսի բաներ արեց, նա շատ հետևանքներ ունեցավ։ Նրա կինը նույնպես նրա հետ միասին խաբել էր։ Եվ ինչպես որ նույնպես Սառան ստիպեց, որպեսզի Աբրահամը հարաբերություններ ունենա իր ծառայի հետ, և երեխա ծնվեց։ Այդ երեխան և նրա սերունդը ամենասկզբից Աստծո ծրագրերի մեջ չէին մտնում։ Ուրեմն տեսեք, թե մեկ սուտը որքան վատ բաներ կարող է առաջացնել։ Մեկ ստի պատճառով Աբրահամը Սառայի իշխանության տակ ընկավ։ Եվ այդ պահին արեց այն, ինչ որ Սառան էր նրան ասում։ Գիտեք, ինչպես որ փարիսեցիները, կեղծավորները, նրանք փորձում են կատարել Աստծո կամքը իրենց իմացած ձևով։ Դրանից հետո Աբրահամը հնձում էր մեղքի պտուղները։ Ամենից առաջ, առաջին մեղքի ժամանակ նա նույնիսկ չէր փորձում ապաշխարել։ Իհարկե, հետո Աբրահամը ներվեց, որովհետև նա ընդունել էր իր սխալը, նա ապաշխարել էր, Աստված հետո ընդունեց նրան։ Ճշմարտությունը նրանում է, որ եթե մենք չենք ներում, մենք տառապում ենք, և ոչ ոք չի կարող մեզ օգնել։ Այդ ժամանակ նույնիսկ Աստված չի կարող օգնել։ Երբ մենք աղոթում ենք, մեր աղոթքը պետք է անկեղծ լինի։ Մենք ինքներս պետք է մաքուր լինենք։ Բայց ինչպե՞ս կարող է դա լինել, եթե մենք դեռ չենք ներել, եթե մենք ինչ-որ մեղք ունենք։ Բայց երբ մենք չենք ներում ոչ ոքի, Աստված էլ մեզ չի կարող ներել։ Նա չի կարող մեզ օգնել, որովհետև այդ պահին մեր հոգին հիվանդ է։ Ուրեմն, երբ մենք ներում ենք, ազատագրում ենք մեզ, իսկ երբ չենք ներում, անիծում ենք մեր կյանքը։ Եվ Աստված այնքան բարի է, այնքան արդար է։ Աբրահամը այդ մեղքից հետո չկորցրեց իր փրկությունը, բայց նա մեծ փորձ ունեցավ։ Նա սովորեց և հասկացավ, թե ինչպես պետք է վարվի։ Աստված նրան հավատի հայր դարձրեց։ Ուրեմն, դուք ովքեր այս ծոմի մեջ եք, Զաքարիայի ծոմի մեջ, գիտեմ, որ շատ դժվար է հրաժարվել այդ ամենից։ Դժվար է չդժգոհել, դժվար է սխալ արտահայտություններ չանելը։ Նույնպես դժվար է նրանց համար, ովքեր դեռ չեն ներել։ Ուրեմն, իմ ընկերներ, ներեք և շարունակեք այս ծոմը, որովհետև առանց ներման այս ամենը ձեզ օգուտ չի տալու։ Ուրեմն, իմաստ չկա ինչ-որ ծոմ պահելու, եթե դուք դեռ չեք ներում։ Կարևոր չէ, թե դա ինչ ծոմ է։ Դանիելի ծոմն եք պահում, Զաքարիայի ծոմը, կարող եք Հիսուսի նման նույնիսկ 40 օր ծոմ պահել։ Այդ ամենը օգուտ չի տալու, եթե դուք դեռ չեք ներել։ Ուրեմն, իմ ընկերներ, թող Աստված ձեզ բոլորիդ օրհնի։ Իմացեք, որ ներելը կախված չէ ձեր ցանկությունից։ Մի նայեք ձեր ցանկություններին, որպեսզի ներեք։ Դա ձեր մտքի մեջ է, դա որոշման հարց է։ Որոշում կայացրեք, որպեսզի ազատ լինեք։ Եթե ցանկանում եք սրտին հետևել, իմացեք, որ Աստվածաշնչում նույնիսկ գրված է, որ մեր սիրտը շատ վատն է, մեր սիրտը փչացած է, մեր սրտի ցանկությունների մեծամասնությունը շատ վատն են։ Ուրեմն, իմ ընկերներ, որոշում կայացրեք, որպեսզի այս ծոմը ձեզ օգուտ տա։ Թող Աստված ձեզ բոլորիդ օրհնի և թող ձեր շաբաթը շատ լավ անցնի։ Մինչ մյուս հաղորդում, իմ ընկերներ, ամեն։